ազգությամբ էստոնացի եմ, բոլոր կռիվների մասնակից, անունս Ֆելիքս, ով ճանաչում է, փառք մեր բոլոր տղերքին։ Այսօր ես գտնվում եմ Եռաբլուրում, եկել եմ իմ ազգի անունից, իմ էստոնացի ազգի անունից, հարգանքս մատուցեմ ողջ հայ ազգի հերոս տղերքին։ Այն ով որ ասում է, որ հերոսները մոռացվում են, չպիտի հիշվեն, սխալվում են, քանի մենք սաղ ենք վետերաններով, ես 72 տարեկան մարդ եմ, մինչև վերջերս էլ դիրքեր էի գնում։ Քանի մենք ողջ ենք վետերաններով, քանի ով անցել է բոլոր կռիվները, գիտի ընկերոջ թասիբն ու պատիվը, եւ այս պատերազմը մեր բոլորիս թասիբն էր։ Մենք չենք պարտվել, տղերքը չեն պարտվել։ Մենք եկել ենք այսօր որպես հաղթանակած տղերքի մոտ։ Փառք իրանց բոլորին, համբերություն բոլոր ծնողներին, ով կորցրել է անհետ կորածների, զոհվածների։ Արցախը վաղ ուշ էլի հետ ենք վերցնելու, կգա վախտը, կգա վախտը բարին հետը, Արցախը չի մնա հակառակորդին։ Այսօր իրանք վախենում են քայլեն դաժե այդ հողի վրայով, որովհետև ականները դեռ շատերը չեն գտել, չեն հանվում, ու մարդիկ չեն կարողանում ռիսկով մտնեն այդ տները, որ սխալ եք արել, որ թողել եք ամեն ինչ, պիտի սաղ վերացնեիք, քանդեիք մինչև վերջ, բայց հիշելով ձեր երկիրը։